için Cem Astıcan, Hazine Batsun, Nefku Hazar, Kasna, İmre Camına Kasna, Ziyan Bakaş Vakas, Bekram Ökçelik Astıcan'ı Barçası'da, Yedde Homneri Kanakütsü'nü İmre Tokusu Nevazı'da, Hette Vakfı Şat Ağzı'den, Araçın Erkin Fosedi Mekolokları'nın Gönlük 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 Եվ օրինակ եթե ընդհանրապես մի քանի տարի առաջ, 6 տարի առաջ 35 աշխան Երևանում դա տակ էր, իսկ 40-ը հազվադեպ է լինում, արդեն մի քանի տարի դիտվում ոստոսի իրականացած է լինում, որ օրը շարունակ 40-ը հազվադեպ, այսինքն արդեն այդ ամենը սկսում ենք նաև փոփոխությունները, իսկ այդ փոփոխությունները վերում են տարբեր բացական դեպքերի, նույն գյուղատնտեսական ողերի ողորման համաձայն որոշակի վերքատվության վրա է ազգում, դրա համար այդ ազգային ադապտացիոն նախած պլան, այսպես ասած, որը որ հիմա մշակվում է, դա պետք է լինի այն ճանապարհային քարտեզը, որպեսզի յուրաքանչյուր ոլորտ, դա կլինի քաղաքաշինություն, գյուղատնտեսություն, տրանսպորտ, էներգետիկա, առնվազն իր համար նախատեսելի տեսքով ունենք այս փոփոխությունների դեպքում, ինչ լրացուցիչ գործողություններ պետք է կատարենք, քաղաքապետարանները պետք է լրացուցիչ կանաչապատման գործողություններ անեն, քաղաքաշինության մեջ պետք է նախագծվի նաև այդ քաղաքաշինական օբյեկտները հաշվի առնելով այդ ավելի մեծ տարբերությունները ջերմաստիճանի հետ կապված, շատ շատ էական է և շատ կարևոր է, որպեսի դա չի սահմանափակվում շրջակա միջավայրի նախարարության ոլորտով, բոլոր ոլորտները պետք է համապատասխանեցնեն իրենց ռազմավարությունները կլիմայի փոփոխության մատահարավերներին, և ես ուրախ եմ նշելու, որ կանաչ կլիմայական իրավիճակի աջակցությամբ 3 միլիոն դոլարի դրամաշնորհ տրամաշտորի շրջանակներում մենք այժմ մշակում ենք ազգային ադապտացիոն ծրագիրը, որը դիտելու է հենց այս ճանապարհային քարտեզը, այսինքն բոլոր ոլորտները նախատեսելի է դիտելու իրենց համար առնվազն կլիմայական փոփոխությունների հետևանքով, ինչպիսի փոփոխություններ կգրեն օրինակ գյուղատնտեսության ոլորտում տարբերության վերքատվության հետ կապված փոփոխություններ կլինեն աշխարհագրական այսպես գոտիների հետ կապված, ջրերի հետ կապված, չնայած կան տարբեր հետազոտություններ, որ այդքան էլ հստակ չէ տեղումների նվազեցում կամ ավելացում, բայց միանշանակ է բոլոր հետազոտություններով, որ մայիս-հոկտեմբեր ամիսներին Հայաստանում տեղումները նվազել են, սա նշանակում է լրացուցիչ ազդեցություններ գյուղատնտեսության, ողորմման և այդ ջրի սպառման ոլորտներում, սա նաև գործի տեսակարգատվություն է, որ որոշում կայացողները պետք է ընդունեն, օրինակ ջրամբարների կառուցման հիմնավորումների շրջանակներում և այլն։